Québec, moi, ça change chat. Yev, I think, narration chat chica. Բայց քանի որ ես տեղափոխվելու եմ եւ Երևանում չեմ ապրելու ես եւ անի որոշեցինք որ ճիշտ կլինի ես մի հատ ոնց որ երեխաներին ինչ-որ շախմատի մասին պատմեմ կիսվեմ իմ ասածով այսին փորձով եւ մեծերի հետ էլ որ կարողանամ ասենք ազգամ իմ մեջ, որ իմ գործը Հայաստանի շախմատում շարունակվում է, որտեվ ես նույն ժամանակ ասենք այնպես չի լինելու, որ ես ասենք ինչ-որ ձեռս թողեմ, բայց ամեն օր չեմ կարողանա լինեմ շախմատի տան, էլի, դա է, որ երեխաները մոտիկանան ինչ-որ հարցեր տան, համարձում մի հատ իրանց այսպեսի խորհուրդներ տան և տեսնեմ, եթե հետաքրքրությունը լինի, կարող ես դարձնեմ ավանդական միջև մեծ պետան։ Լևոն, երբ է նախատեսված տեղափոխումը ու… Երևի թե տենց օգոստոսին տեղափոխվեմ Մրցաշարներից հետո Եվրոպայում։ Ինչի վրա այսօր շեշտը կդրվի, ինչ թեմաների վրա մասնավորապես։ Շեշտը դրվելու է շատը ոնց աշխատել շախմատի վրա, շախմատի ինկարումը, ոնց խուսափենք, գիտեք, ուղղակի մեխանիկ օրեն հիշելու, փորձենք հասկանանք, փոքրերի համար սա մի քիչ լինելու է այդքան ոչ փիլիսոփայական, այդքան ոչ հոգեբանական, մեծերի համար մի քիչ ավելի շատ եմ խորանալու այդ թեմաների մեջ։